Շնորհակալություն։ Մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացվող նախագծով նախատեսում է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանը 2023 թվականի պետական բյուջեով կապիտալ ծրագրերի իրականացման համար հատկացված միջոցների միջև կատարել վերաբաշխում 3,134,615,000 դրամ գումարի չափով։ Վերաբաշխման նպատակն է ապահովել անհրաժեշտ հատկացումները 23 թվականին ավարտվող շինարարական ծրագրերի համար։ Ինչպես գիտեք, մեր մեծածավալ ծրագրերից 300 դպրոցների և 500 մանկապարտեզների շենքային պայմանների ապահովման ծրագրի շրջանակներում մենք մի շարք ծրագրեր ունենք մոդուլային դպրոցների հետ կապված և մոդուլային մանկապարտեզների հետ կապված։ Մոդուլային դպրոցների կառուցման ծրագրի շրջանակներում ընդհանուր առմամբ ունենք 25 հաստատություններ, որոնցից 2-ի շինարարական աշխատանքներն արդեն ամբողջությամբ ավարտվել են Դեղցուտում և Արգինայում, եւս 9-ը ավարտվում է այս տարի, որոնց համար լրացուցիչ հատկացումներ են նախատեսված այս նախագծով, ընդ որում Կաթնախբյուրի դպրոցը, որը ներառված է այդ հատկացումների ցանկում, արդեն իսկ աշխատանքների ավարտ է գրանցել և դպրոցը նորակառույց շենքում է այս տարվանից աշխատում։ Ընդհանուր առմամբ մոդուլային դպրոցները սպասարկելու են այս խոսքը այս դպրոցների մասին է շուրջ 3,272 աշակերտի և ծառայելու են ոչ միայն որպես կրթական հաստատություններ, այլև որպես համայնքային կենտրոններ։ Մոդուլային մանկապարտեզների կառուցման ծրագրում մենք ունենք 19 հաստատություն, որոնցից 4-ի շինարարական աշխատանքները ավարտվում են այս տարի, 2-ի մասով նախատեսված են հատկացումներ, որոնք ներառված են այս նախագծում։ Ընդհանուր առմամբ մոդուլային մանկապարտեզները սպասարկելու են շուրջ 2,842 նախադպրոցական տարիքի երեխաների։ Ներկայացվող նախագիծը վերաբերում է նաև դպրոցների մարզադահլիճների կառուցման և վերակառուցման ծրագրերին, 15 դպրոցի մարզադահլիճի կառուցում և 9 դպրոցի մարզադահլիճների վերակառուցում, որոնք նույնպես ներառված են այս նախագծում, ինչպես նաև միջև տարեվերջ կավարտվի նաև Երևանի Մնջախաղի պետական թատրոնի շենքի վերակառուցման աշխատանքները, որոնք մեկնարկել էին 2019 թվականին։ Եվ քանի որ ընթացքում անհրաժեշտություն էր առաջացել շենքի արտաքին տեսքի պահպանման հետ կապված, նաև աշխատանքների ավարտի նպատակով որոշակի ծավալների ավելացման անհրաժեշտություն կա և նաև այդ թույլտվությունն է տրվում այս նախագծով։ Ինչպես նաև վերաբաշխման արդյունքում առաջացած տարբերությունը 1,868,000,000 դրամի չափով նախատեսվում է ուղղել կառավարության պահուստային ֆոնդ։ Խնդրում եմ հաստատել, շնորհակալություն։